Կառավարության դիմացույցը ընդդեմ խաղաղության դարաշրջանում սահմանային զոհերի։ Խաղաղության դարաշրջան բնորոշումը տվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2020-ի արտահերթ խորհրդանական ընտրությունների ժամանակ։ Նա պնդում էր, որ իրենց նպատակն է Հայաստանին բերել խաղաղության դարաշրջան համերաշխություն տիրի տարածաշրջանում։ Իրավիճակ ավելի լարվեց, օրերս Վարդենիսի մոտ վերին շորժայի հատվածում տեղի ունեցած մարտական գործողություններից հետո, ինչպես հայտնի է, հայկական կողմը ունի 3 զոհ։ Ցույցի մասնակիցները պահանջում են արդյունավետ մեխանիզմներ ներդնել, որպեսզի այս սահմանային զոհերը չկրկնվեն։ Ցանկացած պետություն երաշխավորն է անվտանգության, մարդկանց կյանքի եւ եթե կառավարությունը եւ իշխանությունը եւ պետությունը պարտավոր են այդ հարցերը լուծել, որ մարդիկ չզոհվեն, որ մարդիկ իրենց ապահով զգան, եւ մենք տեսնում ենք, որ դա տեղի չի ունենում։ Մենք չունենք կոնկրետ հստակ պահանջ, ըստ էության մեր պահանջը ավելի լայն է՝ ապահովել Հայաստանցիների անվտանգությունը։ Հնարավոր չի դիմանալ ամեն օր իմանալ նոր զոհերի մասին, ընդ որում դա երիտասարդ են, մեր գենոֆոնդն է, մեր ապագան է։ Ուր է այդ ապագան, եթե ասում ենք ապագա կա, սա է մեր ապագան։ Ամեն օր մենք լսում ենք եւ առավոտյան չես ուզում տնորություններին ուշադրություն դարձնես, քանի որ հաստատ գիտես, որ հերթական զոհ է լինելու։ Դա անհնար է, ես չգիտեմ, էլ եմ ասում, ճանապարհները ցույց չեմ տալի, դա մեր խնդիրը չի։ Կառավարությունը հենց դրա համար է, ղեկավարությունը դա համար է, որ ճանապարհ գտնի, բայց այլևս դիմանալ հնարավոր չի։ Շատ կարևոր է, որ այն մարդիկ, որ այդ որոշումները կայացնում են, զգան, որ հասարակությունը չի հանդուրժի նման վիճակին։ Ես հիմա պատրաստ չեմ, ոչ թե պատրաստ չեմ, այլ գտնում եմ, որ այն ժամը եւ այնտեղը չի, երբ որ մենք դա կարող ենք քննարկել, բայց ամենայն դեպս երկխոսություն գոյություն չունի։ Հասարակություն եւ կառավարություն ապրում են տարբեր մոլորակների վրա։ Մենք միտեղ, իրանք ուրիշտեղ։ Եվ թե ինչու է այդպես, դա մի ուրիշ խնդիր է, ուրիշ հարց է, եւ այդ հարցին պետք է իրենք պատասխանեն, ոչ թե մենք։ Խնդիրը բոլորինն է, խնդիրը շարունակականա եւ լուծում շարունակաբար չի ստանում, հետեւաբար ավելորդ բաներ գրելու իմաստ էլ չկա, բարերով ձևակերպելու իմաստ չկա։ Սողացող պատերազմը ընթանում եւ ամեն օր դա լինելու է, եւ դա մեր ապաշնոր քաղաքականության արդյունքն է։ Մենք մի քանի հազար զոհ ունեցանք պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո պարբերաբար ունենալ նոր զոհեր մեզ համար չափից դուրս մեծ չակերտներով շկեղությունը, մենք չենք կարող մեզ թույլ տալ։ Սա սերունդի, սա հետագան մեր պետականության անվտանգության խնդիրն է, եւ որ նշանակում է, որ մենք պիտի այլ գործիքակազմ փորձենք օգտագործել։ Մեր իշխանությունները պետք է փնտրեն, գտնեն եւ այլ գործիքակազմեր աշխատացնեն, որը կլինի տարբերակները իրանք գիտեն, թե իրանք ինչ առաջարկվում, բայց կարծում եմ, որ չգիտեմ, օրինակ միջազգային դիտորդական խմբեր պիտի լինեն, մոնիտորինգային գործընթացներ, հա, ընթացակարգեր պիտի կիրառվեն, այլ բնույթի խաղապա, այլ երկրի, ոչ ռուսական, որովհետև չի աշխատում ժողովը, ուղղակի չի աշխատում։